Եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սրունյանն եմ, բարև ձեզ։ Օդի ջերմաշանը չի բարձրանա նաև առաջիկա շաբաթվա ընթացքում, այն կշարունակի կլիմայական նորմայից ցածր մնալ 6-8 աստիճանով։ Մարտի 20-ին Հայաստանի տարածքի վրա կշարունակի պտտվել միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնը։ Այս ցիկլոնի տիրույթում միմյանց են բախվում արևմտյան Սիբիրից եկող արկտիկական ցուրտ և միջերկրական ծովից եկող արևադարձային տակոթային հոսանքները, Հայաստանի տարածքի վրա ձևավորելով հզոր մթնոլորտային ճակատ։ Արբանյակային լուսանկարի վրա դուք տեսնում եք այդ ճակատի հետ կապված անպամացության ծածկը, որը Սև ծովի ափերից տարածվում է մինչև միջերկրականի ափերը։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում հանրապետության ողջ տարածքում ձյան տեղումները կշարունակվեն, առանձին հատվածներում դրանք կլինեն ինտենսիվ, լեռնային գոտիներում առանձին հատվածներում սպասվում է բուք և ցածր հորիզոնական տեսանելիություն։ Եվ քանի որ մեր երկիր արևմտյան Սիբիրից ներթափանցում են արկտիկական ցուրտօդային հոսանքներ, ուստի վաղը ցերեկը այսօրվա համեմատ օդի ջերմաշանը հանրապետության ողջ տարածքում կնվազի 5-6 աստիճանով։ Շիրակում ձյան տեղումները շարունակվելու են, առանձին հատվածներում սպասվում է բուք, գիշերը 5-9, ցերեկը 2-5 աստիճան ցուրտ է։ Կոտայքում սպասվում է ձյուն, լեռնային գոտիներում գիշերը 4-7, ցերեկը 2-4 աստիճան ցուրտ է։ Կոտայքի նախալեռնային հատվածներում գիշերը 0-2 աստիճան ցուրտ է, ցերեկը 0-2 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում սպասվում է ձյուն, առանձին հատվածներում ինտենսիվ, գիշերը 4-9, ցերեկը 2-5 աստիճան ցուրտ է կանխատեսվում։ Ձյունը շարունակվում է նաև Լոռիում, այստեղ օդի ջերմաշտանը կլիմական նորմայից ցածր է 8-10 աստիճանով, գիշերը 5-10, ցերեկը 1-4 աստիճան ցուրտ է։ Տավուշի մարզում նույնպես ձնարատ է, գիշերը 1-4 աստիճան ցուրտ է, ցերեկը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է։ Ձյունը սպասվում նաև Արագածոտնի մարզի ողջ տարածքում, լեռնային բնակավայրերում գիշերը 6-9, ցերեկը 4-6 աստիճան ցուրտ է, նախալեռնային հատվածներում գիշերը 0-3 աստիճան ցուրտ է, ցերեկը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է։ Արարատյան դաշտում ժամանակ առ ժամանակ կտեղա ձյուն, գիշերը Արարատի մարզում 0-2 աստիճան տաքություն է, ցերեկը ջերմաշտանը կտատանվի 1-3 աստիճան տաքության սահմաններում, Արմավիրում գիշերը պետք է սպասել 1 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 0-2 աստիճան տաք է։ Ձյան առատեղումները կշարունակվեն նաև Վայոց ձորի մարզի ողջ տարածքում, լեռնային շրջաններում դրանք գումարվի նաև բուքը։ Լեռնային բնակավայրերում գիշերը 6-8, ցերեկը 2-4 աստիճան ցուրտ է, նախալեռնային հատվածներում գիշերը 0-2, ցերեկը 1-4 աստիճան տաքություն է։ Ձյուն կտեղա նաև Սյունիքի մարզի ողջ տարածքում, հովտային գոտում գիշերը 0-3 աստիճան ցուրտ է, ցերեկը 1-4 աստիճան տաքություն է, նախալեռնային հատվածներում գիշերը 4-8, ցերեկը 2-6 աստիճան ցուրտ է։ Արցախում սպասվում է ձյուն, գիշերը 0-2 աստիճան ցուրտ է, ցերեկը 0-3 աստիճան տաքություն է։ Մայրաքաղաքում ժամանակ առ ժամանակ սպասվում է ձյուն, գիշերային ժամերին նաև մառախուղ, գիշերը 0-2 աստիճան ցուրտ է, ցերեկը 0-2 աստիճան տաքություն է։ Սրանք էին օդերևութաբանական վերջին վերլուծությունները մեր երկրում, կհանդիպենք։